2013 թվականին Հայաստանի Հանրապետության ոստիկանությունը տոնում է իր 95-ամյա հոբելյարը, որը սկսվում է առաջին Հայաստանի Հանրապետության հռչակումից 1918 թվականից։ Ապրիլի 13-ին Հայաստանի Հանրապետության Կոտայքի մարզային ոստիկանությունը տոնեց ոստիկանի օրը։ Մարզի ոստիկանները ոստիկանապետ գնդապետ Գրիշա Բադալյանի գլխավորությամբ, ինչպես նաև ուղեկցությամբ Հայաստանի Հանրապետության առաքելական եկեղեցու, Կոտայքի թեմի առաջնորդ սրբազան եպիսկոպոս Քարամյանի և Կոտայքի մարզպետ Կավալենկո Շահգալյանի եղան Չարենցավան քաղաքում։ Ծաղկե պսակ դնելով և հարգանքի տուրք մատուցելով ծառայության ժամանակ զոհված ոստիկանների հիշատակին։ Չարենցավանից ոստիկանները կրկին ուղեկցությամբ մարզպետի և թեմի առաջնորդի ուղևորվեցին Ծաղկաձոր քաղաք, որտեղ Կեչարես վանական համալիրում սրբազանի հետ աղոտ քարեցին առաստված հայրենիքի և խաղաղության համար։ Տուր մեզ այսօր, և թող մեզ սպարտիս մեր, որպես և մեկ թողունք մերոց պարտաբանած, և մի տանիրս մեզի փորձություն, այդ պրգի ազ մեզի չարե, զիքոյի արքայություն և զորություն և պարք արմիտյանը սամմել։ Օրվա երկրորդ կեսին Հրազդան քաղաքում Մարզպետարանի շենքի նիստերի դահլիճում սկսվեց տոնական օրվա հանդիսավոր մասը։ Միջոցառման ներկային բազմաթիվ հյուրեր, այդ թվում նաև վետերան ոստիկաններ։ Վետերանների խորհրդի նախագահ Մայոր Տեպոյան։ Շատ ուրախալի է մեզ համար վետերանների և մեր վետերանների անունից ես շնորհավորում եմ բոլոր մեր Հայաստանի ներքին գործերի ոստիկանության աշխատողներին, մաղթում եմ իրանց առողջություն ու հաջողություն գործերի մեջ։ Հրազդան քաղաքի ոստիկանության վարչության պետ պարոն Իսրայելյանը նշեց, որ քաղաքացին այսօր վստահում է ոստիկանին, ինչը մեծ ձեռք բերում է։ Եթե ոստիկանը այսօր սխալվում է, կարող է ներողություն խնդրել համակարգը։ Նա ոստիկանը չպետք է սխալ գործի, եթե գործել է, ապա իհարկե պետք է ներողություն խնդրի։ Տոնական միջոցառումն սկսվեց Կոտայքի թեմի առաջնորդ եպիսկոպոս Քարամյանի օրհնությամբ, ինչպես նաև Կոտայքի մարզպետ Կավալենկո Շահգալյանի հանդիսավոր խոսքի բացմամբ։ Այսօր գնահատանքի խոսքեր պետք է հիշեցնենք նաև ոստիկանության Կոտայքի մարզային վարչության և տարածքային ոստիկանության բաժինների մասին և ցանկանում, որ այսօր ևս իրենց ծառայական պարտականությունները կատարեն նվիրումով և իրավման դառնան ժողովրդի պաշտպանը։ Կոտայքի ոստիկանության վարչության պետ Գրիշա Բադալյանը նույնպես շնորհավորեց իր ծառայակիցներին մեկ անգամ ևս հիշեցնելով ոստիկանի անցած դժվարին ուղին։ 1970-ականների վերջերին ներքին գործերի նախարարությունը ոչ միայն իրավական, այլև ազգային կառույց էր, ինչի համակարգի աշխատակիցները ապացուցեցին ազգային հանրապետական շարժման տարիներին ցավոք ունենալով անդառնալի շատական կորուստներ։ Նոր ժամանակներում ոստիկանությունը անդառնալիորեն ընդանում է բարեփոխումների և առաջընթացի ճանապարհով։ Ոստիկանության գործնեայության այսօրվա ընդհանուր գծերն են ընդդեմ անձավորության, անոր մարդու, անոր հայոց պետականության ամրապնդման։ Սա է ոստիկանության 95-ամյա Հայաստանի հայ ոստիկանության 95-ամյա բնութագիրը։ Ծառայողական պարտականությունները բարեխղճորեն կատարելու համար Հայաստանի Հանրապետության ոստիկանության պետ գեներալ լեյտենանտ Վլադիմիր Գասպարյանի հրամանով եղան մի շարք պարգևատրումներ։ Հրամայում եմ պարգևատրել զենքով, մարտական ատրճանակով Հայաստանի Հանրապետության ոստիկանության Կոտայքի մարզային վարչության պետի ծառայության գծով տեղակալ ոստիկանության գնդապետ Մամվել Յուրիկի Վարդանյանին։ Ոստիկանության օրվա կապակցությամբ պատվոգրեր և հուշանվերներ հանձնեց նաև Կոտայքի մարզպետ Կավալենկո Շահգալյանը։ Մարզի այն բոլոր ոստիկաններին, ովքեր աչքի էին ընկել ծառայողական բարեխղճությամբ։ Տոնական միջոցառման համերգային հատվածը թերևս սպասվածն էր, որին մասնակցում էին մարզի հայտնի կատարողներ։ Տոնական ցերեկույթն ավարտվեց ֆուրշետային հյուրասիրությամբ, որի ընթացքում մարզի ոստիկանապետը բաժակ բարձրացրեց մեկ անգամ ևս շնորհավորելով հայ ոստիկանին։